Եթե մենք կարողանանք 500 հոկանոց մահապարտների այդ գումարտակը ստեղծել, ուրեմն մենք դեռ կանք։ Մենք դեռ կռվելու եւ հաղթելու ենք։ Եթե չհաղթեցինք, այն ժամանակ ես կհամարեմ, որ իսկապես իմ հրաժարական տալու ժամանակն է եկել։ Սպարապետի մարտակոճի հաջորդ իսկ առավոտյան Հայաստանի բոլոր, նույնիսկ ամենահեռավոր շրջաններից 500-ից ավելի կամավորական Երևան մայրաքաղաքային զորամասշտաբեց։ Կազմավորվեց արտիվ մահապարտների գումարտակը։ Ազգային ազատագրական գոյամարտի ամենաուրհասական պահին, Արծվաշենի անկումից հետո, նրանք ոչ միայն անարիք պահեցին Արցախի ոգու հավերժության միջնաբերդը, Գանձասարը, այլև մարտնչող կամավորներին, նոր կազմավորվող բանակի զինվորներին ինքնավստահություններ շնչեցին սեփական ուժերի, հավատ վերջնական հաղթանակի հանդեպ։ Պատմական այդ օրը, երբ կազմավորվեց գումարտակը, կամավորները զգաստ կանգնեցին ըստ բնակավայրերի, դասակների բաժանվեցին։ Սպարապետը դանդաղ անցնում էր շարքերի միջով։ Միջաղատ տղամարդու նկատեց։ Ակամա կանգ առավ։ «Քանի տարեկան եք, հայրիկ»։ 53։ «Դե գնացեք տուն, թող ջահելները կռվեն»։ «Պարոն նախարար, խնդրում եմ, մի վիրավորեք»։ Երբ 1965 թվականին ընդհատակյա շարժման ապրիլի 24-ին ցույցերին մասնակցության համար ինձ տանջում էին պետանվտանգության նկուղներում, այս ջահելները չէին ծնվել։ Ինչ ասեր։ Անուն ազգանունը հարցրեց, փորձեց մտապահել։ Անմեղ հայացքով մի տղա, մի իսկական երեխա, չէր սապրվել, որ մեծ երևա, սպարապետը կրկին չկարողացավ անտարբեր անցնել։ «Տղա ջան, որտեղ ես սովորում»։ «Համալսարանում»։ «Բայց ինչ ես դասերից փախել»։ «Չեմ փախել»։ «Գիշերը ձեր ելույթը լսել եմ, քունս չի տարել»։ «Չէ, դա անելու բան չէր, իրավունք չուներ»։ Լսվեց սպարապետի բարձր ձայնը։ «Բոլոր չամուսնացածները ու նրանք, ովքեր ծնողների միակ առուզավակն են, դուրս գան»։ Էրիկ Բաղդասարյանը, Գագիկ Յոլչյանը, որոնց դեռևս Բերձորի մարտերից էր ճանաչում, առաջացան, հետներ էլի մի քանի տասնյակ հոգի։ «Դուք չեք կարող մահապարտ դառնալ և մեզ հետ Ղարաբաղ գալ»։ Էրիկն ու Գագիկը միանգամից համաձայնեցին, գիտեին սպարապետի բնավորությունը։ Սակայն մի քանի օրից, երբ ճարասյունները Ղարաբաղ էին շարժվում, տարբեր բեռնատարներում նստած էին երկուսն էլ։ Այն մի քանի տասնյակ արտիվ մահապարտների հետ, ովքեր ոչ ամուսնացած էին, ոչ էլ տանը, քույր կամ եղբայր ունեին։ Գումարտակը մասնակցեց Մարտակերտի շրջանի ազատագրական և ինքնապաշտպանական մարտերին։ Մահապարտների խիզախության և անձնազոհության շնորհիվ կասեցվեց թշնամու առաջխաղացումը։